Շնորհակալություն հարգելի ներկաներ, Գավազանին ինֆորմատիվ ձեր զեկույցների համար։ Ես ունեմ հարցեր առաջին եւ երկրորդ զեկուցողներին, մասնավորապես բժիշկը ասաց, որ գերածախս է տվել առողջապահության նախարարությունը եւ արդեն երեկվա կառավարության նիստով չզեկուցվող հարցերի շրջանակում իրականացվել է փոփոխություն եւ այդ վերաբաշխման արդյունքում 2.5 միլիարդ դրամ պետական ֆոնդից, պետական պահոստային ֆոնդից հատկացվել է առողջապահության համակարգի, այդ ապահովագրության համակարգի շարունակականությունը ապահովելու համար։ Հիմա ես ուզում եմ, քանի որ դուք քաղաքական մարմնում եք, ես ես վստահորեն ուզում եմ հարցնել նաև իմ հարցի մեջ ունենալով քաղաքական ենթատեքստ, որովհետև մենք գիտենք, որ հունիսին ընտրություններ են Հայաստանում տեղի ունենալու։ Այսինքն ստացվում է, որ մինչև ընտրություններ մենք դժգոհություն, որպեսզի չունենանք, էսի ամեն ինչը իրականացվում է, վերաբաշխվում է, արվում, այդ թվում եւ պահոստային ֆոնդից տրվում են գումարներ, որ հանկարծ որևէ մեկը առողջապահական ապահովագրության համակարգի չբողոքի, իսկ հունիսի 7-ից հետո ինչ կլինի, արդեն ոնց որ Աստծո գործն է։ Սա իմ առաջին հարցը, այսինքն առաջին երկու եռամսյակի խնդիրը ինչու է դրված կառավարության առջև։ Սա առաջին հարցս, եւ երկրորդը դուք ասացիք, որ բժիշկներին ահաբեկում են, շանտաժ են անում, եւ լավ է այստեղ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից կան ներկայացուցիչներ, ես որպես այդ ոլորտի հանձնաժողովի ներկայացուցիչ նաեւ ուզում եմ հասկանալ այս մասով իրավունքների վերականգնման իրավական գործընթաց նախատեսված է, այսինքն որևէ քայլ արվել է թե ոչ, եթե չի արվել, որ ինքս էլ նախահարցակ լինեմ այդ հարցերի կարգավորմանը, որովհետև անընդունելի է վաստակաշատ բժիշկների նկատմամբ շանտաժի ու ահաբեկչության այդ մեխանիզմը, որը կիրառվում է, եւ անկեղծ ասած ինձ այստեղ ամենաշատը դա անհանգստացրեց, ինչը նշանակում, եթե չեք ուզում գնացեք, լավ, որ բոլորը գնան, բա ով է աշխատելու, բա մեզ ով պիտի բուժի։ Սա ձեզ ուղղված, եթե ոնց անենք, հերթա բոլոր հարցերս հնչեցնեմ։ Լավ, եւ Տիկին Պողոսյանին եմ ուզում հարց հնչեցնել։ Տիկին Պողոսյան, ես որպես պատգամավոր շատ դժգոհություններ եմ ստանում դեղերի բաշխման գործընթացի վերաբերյալ, որովհետեւ մարդիկ գնում են թոշակառուները, որ իրենց հասանելիք, այսպես ասած, Նիկոլ Փաշինյանի գովազդած դեղերը ստանան, բայց պարզվում է, որ կեսին ասում են դու այսքանը վճարի, այսքանը պետությունն է տալիս, մյուսին ասում են դու ցանկում չկա այդ քո դեղը, այդ չեմ տալու, գնա որտեղից ուզում ես բեր, ապրի։ Կամ մյուս դեպքում ընդհանրապես ասում են, որ գնա բոլոր հնարավոր դեղատները փնտրի, գուցե ինչ-որ մի դեղատուն տա։ Այսինքն, եթե այդ հասանելիք է, եթե այդ դեղը հասնում է քաղաքացուն, ինչի չեն տալիս։ Եվ եթե չի հասնում, ապա այս շոուն ինչի համար է ընդհանրապես։ Ես կուզեի մի հատ այս համակարգը հասկանանք, ինչ է տեղի ունենում եւ ինչու Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրականում չի կարողանում արժանապատիվ օգտվել առողջապահական այդ ապահովագրության համակարգից։ Շնորհակալ։ Լավ, նախ շնորհակալություն հարցի համար, ես որպես երկու մարդ պատասխանեմ կլինի, որպես առաջին մարդ պատասխանեմ բժիշկի ձայնը նախաձեռնության անդամ, որը որ ապաքաղաքական պահանջ է ներկայացնում, մենք այսպես ասած դժվարանում ենք պատճառները հասկանալ, որտեղ դա լոգիկայի մեջ չի տեղավորվում որևէ կերպ, թե ինչու եռամսյակը չամփոփած արդեն իսկ գումար է նախատեսվել եւ տրամադրվել պահոստային ֆոնդից առողջապահության ապահովագրության ոլորտին։ Այն էլ գաղտնի չնայած ասում են, որ գաղտնի չի։ Որպես բժիշկի ձայնը նախաձեռնության անդամ ես այդ պատասխանն եմ տալի։ Որպես Գրիգորյան Գևորգ, մարդ, ով որ բացարձակապես չի վախում քաղաքականացվելուց, չլինելով որևէ կուսակցության անդամ, չի վախենում քաղաքական process-ներից խոսալուց, չլինելով ներգրավված որևէ նման process-ի մեջ, ես ասեմ, բազմիցս ասել եմ, ասում եմ եւ կկրկնեմ, մինչեւ հունիսի 7-ը իրենց պետք է, որպեսզի բնակչության մեծ մասը գող լինի, ուրախ լինի, երջանիկ ժպտա գնակավեն տա, իսկ հետո արդեն իրենցից համավճար կուզեն, ինչ չափի համավճար կուզեն, մինչև երբ հերթ կկանգնացնեն, ինչքան կլինի բժշկի աշխատավարձը, բժիշկները դուրս կգան, թե կմնան ոլորտում եւ այլ նման, այսպես ասած, ոչ այդքան իրենց համար կարևոր հարցերը իրենց համար միևնույնն է ալնելու։ Դա այդ մասով ասեմ, ընդ որում ես ինչու եմ տարանջատում իմ պատասխանը որպես բժշկի ձայն նախաձեռնության անդամ եւ որպես Գրիգորյան Գևորգ, որտեղ բժշկի ձայն նախաձեռնության մեջ ես վստահ եմ, որ շատ մարդիկ կան, ովքեր որ այսօր մեր հետ չեն, բայց էլի կան, թե մեր հետ մեր մեջ ներկա մարդկանցից
Տարբեր քաղաքական հայացքներ կարող են ունենալ եւ մենք վերքաղաքական ենք այս ամենը անում, որովհետեւ անկախ քաղաքական պատկանելիությունից յուրաքանչյուր մարդ իրավունք ունի լինել առողջ, դա է պետության կոնցեպտը։ Մենք չենք ուզում, առողջապահության նախարարությունն է քաղաքականացնում մեր բարձրացրած բողոքները իրենց բացակայությամբ այստեղ։ Մենք չենք ուզում դա քաղաքականացնենք, մենք մասնագիտական քննարկման ակնկալիքով էինք եկել այստեղ։ Իսկ որպես Գրիգորյան Գևորգ կրկնեմ, ես իմ դիրքորոշումը հայտնել եմ դեռևս 2018 թվականին, 2018 թվականից առ այսօր իմ դիրքորոշման մեջ որևէ բան չի փոխվել եւ ես վստահ եմ, որ այս ինչպես պոլիտկորեկտն է ասում, այս շոու ծրագիրը, այսպես ասած, տևելու է ընդամենը մինչև հունիսի վերջ, հուլիսի սկիզբ։ Ընդ որում, հետո կրկնեմ, բուժկենտրոնների տնօրենները դեռ տաք են, չեն հասկանում, որ հետո փող չկա, սերիալի առաջի սերիան է պրեմիերան լինելու, հետո բժիշկները թող անվճար աշխատեն, հաջորդ տարի կփոխհատուցենք, այդ սերիան է գալու, հետո արդեն լինելու է դե սենց ստացվեց։ Աստված չանի, որ հետո Եթե սենց շարունակվի, ցավոք, բայց ամենայն հավանականությամբ իրենց վրա էլ մնալու է։ Ուստի ես ուզում եմ ասել երկրորդ մասով ձեր բժիշկների տերորի հետ կապված։ Ես ուզում եմ ասել, քանի որ նման բողոքները բազմաթիվ են, թե ինձ են գալիս, թե Կարինին են գալիս, թե Անուշին են գնում, թե տարբեր պատերի տակ խոսակցություններն են դրա մասին վկայում։ Ես ուզում եմ ձեզ առաջարկեմ մի հատ բան, ձեզ եւ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակին։ Ես առաջարկում եմ ձևավորենք մի հատ մինի հանձնաժողով, միասին սկսենք շրջել բուժկենտրոններով եւ պոլիկլինիկաներով։ Միասին շրջենք, մարդկանց հետ զրուցենք, շփվենք, ասենք գոհ ձեր աշխատավարձից։ Եվ ես խոստանում եմ, եթե падգամավորների ու մարդու իրավունքի պաշտպանի գրասենյակի ներկայացուցիչի արչեւ բուժ աշխատողները ասեն այո գոհ ենք, ես խոստանում եմ, որ նախարարից ներողություն կխնդրեմ այս ամենի համար։ Տեսեք, ես ասում եմ, անկեղծ եմ ասում, падգամավորներից, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ներկայացուցիչներից, բժշկի ձայնը նախաձեռնության անդամներից բաղկացած հանձնաժողով կազմենք, եկեք միասին այսպես տուրնե անենք, կարանք մեր մեքենայի վրա ոչ մեկի նկարը չկպցնենք, ոչ մի սրտիկ-մրտիկ բան չանենք, բայց կարող ենք մի հատ շատ սիրուն երթ անել ամբողջ հանրապետության ամբուլատորիաներով, բուժկենտրոններով, Երևանի պոլիկլինիկաներով, բուժկենտրոններով եւ հարցնենք, նույնիսկ անանուն հարցում տանք։ Արդյոք սահմանափակվում են բուժաշխատողի կարծիք արտահայտելու իրավունքները։ Եվ հասկանանք ինչ արդյունք ենք ստանում։ Ես խոստանում եմ ձեզ, որ դուք ինքներդ ապշած կմնաք, որովհետև հավատացնում եմ այս կաբինետներում եղած խոսակցությունները, երբ որ ամբիոնից հավաստիացնում եմ, որ ամեն բան լավ է, երբ որ լրատվամիջոցներին ասում են մենք բողոք չենք ստացել, երբ որ ասում են ով մեր դեմոկրատական երկիր է, դեմոկրատական երկրում գալիս են նստում են մարդկանց դիմաց եւ լսում են քննադատությունը, ինչից հետո անում են եզրակացություններ, ոչ թե ջայլամի քաղաքականության պես խնդիրներից գլուխը փախցնում են, որպեսզի չտեսնեն խնդիրը, բայց խնդիրը կա, դա քաղցկեղի նման բան է։ Աճելու է այդ խնդիրը, տարածվելու է այդ խնդիրը, ու մի օր չենք բացառում, որ նաև կարող է այնպիսի հետևանքներ տա, որի տակից որ չկարողանան դուրս գալ։ Շնորհակալություն։ Կինկյուրերան, արձագանք իրավունքով ասեմ, որ ես համաձայն եմ այդ հանձնաժողովի ձևավորմանը, մնում է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ներկայացուցիչները խոսեն, ճշգրտեն, երբ եւ ում են ներկայացնում, մենք գնանք միասին իսկապես պատտվենք եւ հասկանանք Հայաստանի բուժաշխատողները իրավունքների հետ կապված ինչ խնդիրներ ունեն։ Ես կարծում եմ փայլուն առաջարկ է եւ կարող են եւ նման այդ իրականացնել, որպեսզի բժիշկների իրավունքները լինեն պաշտպանված։ Դե ես իմ ասվածի ես համաձայն եմ, մնացածը։ Ես խոստանում եմ առողջապահության հանձնաժողովի առաջ նման հարց կբարձրացնեմ եւ ըստ էության կհամաձայնվեն ու մի բան չեն համաձայնվի մյուս խմբակցություններով արդեն կկազմակերպենք։